մեր հայրենիք, այն, որ ունի բարձր երկինք, այն, որ ունի կարմիր արև յուր կապուտակ գլխի վերև, այն, որ ունի լեռնալագյազ, հավքերն աշուղ, ճերերը սազ, այն, որ տեսքով իր սևանի, մազերն արձակ ու գեղանի, նստած հարսի գնմանի, այն, որ ունի աշխարհի թագ, քանց թագավոր մասիս ճերմակ, ճերմակ մասիս, սիրտը մռմուռ, գլուխը վեր, դրախտի դուր, այն, որ ունի մասիս նիվար, հին-հին բերդեր, վանքեր մթար, որ ավերակ, բայց դեռ դարեր, լուր կաղոթեն երկինքնի վեր, բաբո, բավ չէ մենակ պանդուխտ մնաս ամբերու տակ, հեյ, բաբո, բաբո, դե այսպես շարունակվի, մեր Հայաստանը կգործանվի։ Չենք ուզում մեր Հայաստանից, որ ուշնտեղ գնանք։ Հայաթափա լինում Հայաստանը, որտեղ հաց ընդեղել կաց։ Ամեն ինչի որ վերևից հասկ։ Իսկ էտի ով ա մեղավոր, խորթանը չի մեղավոր։ Սուտ-սուտ կխոսին գոր, պամնա չեն ըներ գոր։ Մենք պետք է միշտ հույսով ապրենք, հավատով պետք է ապրենք։ Իսկապես մենք հայրեն ասեր ենք, որ մնացել ենք, որովհետև այն ինչ որ մենք տեսանք, ասենք դա հեռախոսով պատմելու բան չի եւ դա պիտի տեսնել։ Այն ձեր կանքները, որ կրեց հայ ժողովուրդը այդ տարիներին, մեծապես կրեց Հայկինը, որտեղ Հայկինը իրոք հերոսությամբ էր զբաղված, հերոս էր Հայկինը այդ տարիներին։ Այսքան գեղեցիկ կանայք են շուրջ բոլորը, եւ եթե այսքան գեղեցիկ են եւ ոչ միայն գեղեցիկ, պատկերացրեք հենց մայրության միայն գաղափարը ինչ մեծ նշանակություն ունի աշխարհի համար, արդեն պետք է ինչ որ մի երկ ունենալ, ես պետք է գովաբանեի ընդհանուր այդ սիմվոլը, եւ այդ սիմվոլը ես գտա